ծնամաքրման աշխատանքների վերաբերյալ տեղեկատվություն ներկայացնեք։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Համաձայն Հիդրոմետ ծառայության տեղեկատվության նախորդ շաբաթվա ամսի 20-ին եւ 23-ին սպասում էին ձյան տեղումներ։ Ամսի 20-ի տեղումները թույլ էին, իրականացրել ենք աշխատանքներ, դրանից հետո եղել է կտրուկ անկում, լուսադեմին նորից իրականացվել են փողոցների մշակման աշխատանքներ, որևէ խնդիր չենք ունեցել։ Ամսի 23-ի ձյունը կանխատեսելի էր, նախապես հայտարարված էր, որ ցերեկն է տեղի ունենալու սկսվելու տեղումները։ Առավոտյան ժամը 11:20-ին սկսվել է մայրաքաղաքի ամբողջ տարածքում տեղալ ձյուն։ Բավականին ինտենսիվ տեղումներ էին։ Ձյան տևողությունը տեղումների տևել է առավոտյան 11:20-ից մինչև երեկոյան 20:30, 21:00 նոր դադարել է ձյունը վերջնականապես։ Այդ ժամանակահատվածում նախ ես նշեմ գործողությունների մեր իրականացումը, այնուհետև առաջացած խնդիրներն ու իրավիճակը։ Ժամը 10:30-ի դրությամբ ԵԱՍՄ հիմնարկի բոլոր մեքենամեխանիզմները աղով ավազով բեռնված, տարբեր եզրաչափի, տարբեր ֆունկցիայի, 37 բազմաֆունկցիոնալ մեծ, 12 փոքր մեքենաները, 49 միավոր ամբողջությամբ տեղակայված են եղել վարչական շրջաններում ըստ նախապես մշակված մեր դիսլոկացիոն սխեմայի։ Ձյան տեղում միաժամանակ մոբիլիզացված է եղել, նախապես զգուշացված էր կանաչապատում ՀՈԱԿ-ին, պարոն Բեգոյանի հետ քննարկել ենք, որ իրենք էլ պատրաստ լինեն դուրս գալու մաքրման աշխատանքների։ Աշխատանքները սկսվել են 12-ի մոտ արդեն ժամը, առաջին իսկ գրեթե 1 սանտիմետր դեռ չհասցրած սպիտակած վիճակում ասֆալտը սկսեցին աղ ու ավազի ցանելու աշխատանքները մայրաքաղաքում։ Նախապես 2-3 ժամ հետո ինձ տրամադրվել է պարոն Կատվալյանի կողմից էլեկտրոնային սխեման, որ մեքենան որ հատվածում է գտնվում։ Եվ այսպես շարունակվեցին աշխատանքները մինչև ուշ երեկոյան, որից հետո առավոտյան արդեն մոբիլիզացվեցին միաժամանակ կանաչապատում ՀՈԱԿ-ի աշխատակիցները, որոնք մաքրել են բոլոր աստիճանները, ստորգետնյա, վերգետնյա անցումների, շենքեր տանող, այգիներ տանող։ Ընդհանուր առմամբ մոբիլիզացված է եղել 137 միավոր տեխնիկա, որից 107-ը ԵԱՍՄ հիմնարկին է եղել, 30-ը տարբեր ֆունկցիոնալ կարողությունների տեր մեքենաներ կանաչապատում ՀՈԱԿ-ից։ Մոտ 650 բանվորական ուժ է աշխատել այդ երկու օրերի ընթացքում։ Մաքրման աշխատանքները տևել են մինչև ուշ երեկո, որից հետո նկատի ունենալով ջերմաստիճանի անկումը, առավոտյան 4:30-ից, այսինքն 23 լույս 24-ի գիշերը, ամբողջ տեխնիկան դուրս է եկել փողոց եւ մշակել բոլոր փողոցները։ 24-ի ժամը 10-ի դրությամբ մայրաքաղաքի բոլոր կենտրոնական եւ մասամբ երկրորդային փողոցները լրիվ մաքրված են եղել ձյան եւ սառույցի ծածկույթից, եղել է սև ասֆալտ, սա փաստում են եւ օպերատիվ ծառայությունները մեր, եւ մեր շրջայցը, եւ վարչական ղեկավարների շրջայցը։ Սակայն, պարոն քաղաքապետ, ունեցանք խնդիր։ Ամսի 23-ին խցանումներ առաջացան մայրաքաղաքում, գրեթե ամբողջ տարածքում, բայց հիմնական կանգը, խցանումները եղան կենտրոն վարչական շրջանում։ Մենք քննարկել ենք շաբաթ օրը ԵԱՍՄ-ում պատճառները։ Այն իմ կասկածը, որ ուշ է մտել տեխնիկան, այո, եղել են ուշ մտնելու ժամեր, եւ դա պայմանավորված է եղել երթևեկի ինտենսիվությամբ տրանսպորտի, ուղղակի ԵԱՍՄ-ի մեքենամեխանիզմները չեն կարողացել մտնել երթուղի։ Ստիպված ժամը 2-ից հետո նոր դիմել ենք պարոն Փամբուխչյանը օգնությամբ պարեկային ծառայությանը, որը սկսել է ճանապարհ բացել մեր մեքենաների համար եւ մեքենաները կարողացան արդեն մշակել աղ ու ավազով փողոցները։ Երեկոյան տևել է դա 6 ժամ, ժամը 14:30-ից 15:00-ի մոտերքից մինչև 21:00, 21:30 կենտրոնում։ Ժամը 19:30, 20:00-ի ժամանակահատվածում ամբողջապես մաքուր է եղել Նոր Նորք վարչական շրջանը, բոլոր փողոցները մաքրված, Ավան վարչական շրջանը, Քանաքեռ Զեյթուն, Արաբկիրի հյուսիսային գոտին։ Այդ ժամի դրությամբ դարձյալ խնդիրը մնում էր կենտրոնում։ Խցանումներ, տևական կանգ, այն պատճառաբանությունը, թե աղ ու ավազ ցանված չի եղել, մենք ունենք 37 միավոր տեխնիկա, 1204 կիլոմետր է մայրաքաղաքի ճանապարհների ամբողջ երկարությունը, 15 միլիոն քառակուսի մետր մաքրվող տարածքն է մեքենա մեխանիզմներով, 8.6 միլիոնը ձեռքով բակային տարածքներն են։ Այս թվերը բերում եմ նրա համար, որ միաժամանակ տեխնիկան չէր կարող մտնել բոլոր փողոցները, բայց այնուամենայնիվ ոչ թե որպես արդարացում, ոչ թե որպես պատճառ, այլ փաստ, հանգամանք, որ ծառացավ այդ պահին, մենք տնօրենի եւ պարոն Կարոյանի հետ մանրամասն վերլուծել ենք, սխեման դիսլոկացիոն շարժը ամբողջ մեքենաների հատատ նայելով, որ կենտրոնում, այո, չկարողացանք ժամանակին մտնել եւ պատճառը միանգամից ինտենսիվ ձյան տեղումները, երթևեկի մեջ չկարողացան ժամանակին մտնել մեր մեքենաները, ստիպված պարեկային ծառայության օգնությամբ։ Ասել, թե որևէ աշխատանք չի տարվել, թույլ տվեք որևէ պատճառ, որևէ իրավիճակ չարդարացնելու միտում չունենամ, արդարացնելու միտում չունենամ, պարոն քաղաքապետ, ես ձեզ տալիս եմ շատ օբյեկտիվ եւ փաստացի զեկույց, այնուամենայնիվ չի համապատասխանում իրականությանը, որ մեքենա մեխանիզմ չաշխատեց կամ աղ ու ավազ չի ցանվել։ 1000 տոննա աղ ու ավազի խառնուրդ ենք ծախսել այդ երկու գիշերը։ Երբ որ 10,000 տոննա ծախսել ենք այս դեկտեմբերի 27-ից մինչև 23 հունվար։ Նախորդ տարիների նույն ժամանակահատվածը հազիվ 5000, 6000 տոննա է եղել։ Նույն ժամանակահատվածը, նույնիսկ ամբողջ ինտենսիվ սեզոնը, դեկտեմբեր, մարտ ամիս, փետրվարի վերջ։ Մենք արդեն 10,000 խորանարդ մետր ծախսել ենք, որտեվ պարբերական են տեղումները, պարբերական են եւ ինտենսիվ են տեղումները եւ մենք պատրաստ ենք ամեն անգամ, որքան էլ կրկնվեն դրանք, մենք պատրաստ ենք մեր աշխատանքը կատարելու։ Այո, պարոն քաղաքապետ, պիտի արձանագրենք, որ ունեցանք խնդիր, որը հանգեցրեց բնակչության զայրույթի, բայց հիմնական փաստը սա էր, որ արձանագրվեց հիմնականում կենտրոն վարչական շրջանում, ինչը անդրադարձավ իհարկե մյուս շրջանների վրա։ Ես մի հարցի կպատասխանեմ հարցով, պարոն քաղաքապետ, որ շատ է մեզ ներկայացվել տարբեր ուղղություններից, տուրք չենք տվել որևէ արձագանքի, որովհետև մեր խնդիրը եղել է աշխատելը, խնդիրը լուծելը։ Այն հարցին, թե որևէ գործ արված չէր եւ սահադաշտ էր վերածվել քաղաքի, ես կպատասխանեմ հարցով։ Եթե այդպես էր, ապա այն նույն սահադաշտը ամսի 24-ի առավոտ ժամը 10-ին ուր վերացավ։ Ոնց այդքան սառույց մի գիշերում գոլորշացավ։ Շնորհակալ եմ։ Այդ ամբողջը մշակվել, չարչարվել է։ Միայն մեկ խնդիր, շնորհակալություն ձեզ, պարոն քաղաքապետ, հիմա արդեն գիշերը -10, ցերեկը -1, +1, այս սառցաբեկորներն են կախվում շենքերից, կամուրջներից, փրկարար ծառայության աջակցությունը պիտի խնդրենք, որ հասնելու ենք դրան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արյան, հարգելի գործընկերներ, այս տարի իհարկե շատ գեղեցիկ